Շրջանակներում առավելապես եւ քիչ էին այսպես աշխարհում որոշում գնալ դեպի ժողովրդների ինքնորոշման իրավունքի առաջնահերթության 2008 թվականի Աբխազիայի Հարավային Օսեթիայի անկախության ճանաչումից հետո արդեն սկսեց նժարը հավասարվել իսկ ահա այսօր ձևավորվող նոր աշխարհակարգի պայմաններում արդեն իսկ ազգերի ինքնորոշման իրավունքը կարծես ստանում է առավել բարձր կշիռ եւ նշանակություն միջազգային հարաբերություններում ինչը պետք է դառնա Հայաստանի Հանրապետության համար ոչ այս իշխանության ապագայում ձևավորվելու իշխանության համար ուղենիշային հասկանալու համար թե ինչպեսի ռազմավարություն պետք է մշակվի Արցախի Հանրապետության հետագա իրավական կարգավիճակը հստակեցնելու համար եւ նաեւ այն հանգամանքը որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը որոշել են կնքել դաշնակցային հարաբերությունները դեռ չի նշանակում որ նրանք դարձան դաշնակիցներ եկեք չմոռանանք որ ամեն դեպքում նույն Ալիևը Շուշիում էր ստորագրել նմանատիպ հռչակագիր, որը իմիջիալոց վավերացվեց Թուրքիայի եւ Ադրբեջանի խորհրդարանների կողմից, որտեղ ինքը ստանձնել տրամագծային հակառակ պարտավորություններ, հակառակ աշխարհակաղակական եւ ուժային բևեռի հետ, եւ այս երկու պարտավորությունների մեջ շատ դժվար է լինելու մանևրել Ադրբեջանի համար։ Նաեւ սա լրացուցիչ ռիսկեր է առաջացնում Ադրբեջանի ներքին քաղաքական իրավիճակում, որովհետեւ թուրքական ազդեցությունը բավական մեծ է Ադրբեջանում եւ չի բացառվում, որ խնդիրներ կառաջանան հենց Ալիևի իշխանության համար։ Այսինքն ստորագրել փաստաթուղթ եւ դա արդեն համարել կայացած փաստ, կարծում եմ դեռևս շտապել պետք չի, որովհետեւ նոր է սկսվում գործընթացը, իսկ բնական է Ադրբեջանում բոլորը չեն, որ համաձայն են Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններ հաստատելու, հաշվի առնելով ռուսաֆոբիայի այն աստիճանը, որ առկա է Ադրբեջանում։ Նաեւ Ալիևի այցը Ուկրաինա, Զելենսկի հետ միասին պայմանավորված ու ուղղակի պարտավորությունը ճանաչել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը եւ այլն բավական էպես սպառնալիք են ստեղծում Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները դաշնակցային մակարդակի բարձրացնելու համար։ Սա առաջին փորձն է, թե ինչպես այն կընթանա պրակտիկ կիրառման տեսակետից եւ ինչպիսի գործնական խնդիրներ կառաջացնի Ալիևի իշխանության համար կերևա առաջիկայում։ Այստեղ շտապել կարծում եմ պետք չի, այն որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը տոտալ զախողված է, տապալված է, այստեղ կարծում եմ որևէ մեկի մոտ տանական մտածող մարդու մոտ կասկած չի առաջացնում, որ իշխանությունը փչացրել է բոլոր հարաբերությունները մեր բոլոր բարեկամների հետ եւ կորցրել կանխատեսելիության եւ վստահելիության կարևորագույն գործոնը, որը պարտադիր նախապայման է միջազգային հարաբերությունների մեջ, եւս կարծում եմ որևէ մեկի մոտ կասկած չի առաջացնում, այնպես որ մենք պետք է նախ եւ առաջ մտածենք ինչպես ազատվել այս իշխանությունից, ձևավորել ազգային եւ պետական շահի վրա հիմնված կառավարություն, իշխանություն մշակել արտաքին քաղաքականության հայեցակարգ, կատարել շահերի գույքը